Արդեն 100 օր է, երեքոն շնթում կարևոր է. Այսօր տարվա 100-րդ օրն է, այսինքն նաև մեր հաղորդման 100-երորդ օրը։ Մարդ ամսին տեղացած անսպասելիությունը բոլորի պլանները խառնեց։ Ձմեր պապիկ։ Մորուքս թրաշեցի, երմիկների խադամոն էի փոխում, որ պատրաստում հաջորդ ձմռան, մեկ էլ հազենք, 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 լեռներով, սարերով, զորերով, լարսի վրայով քասալ մտա Հայաստան։ Եթե ուզում ես ձմեր պապիկից նվեր ստանալ, պետք է արտասանես կամ երգես։ Ես պստիկ մի աղջիկ, իմ անունը Աշխենիկ, կամպետից, ծամոնից, շատ եմ սիրում խաղալիկ, պարդիու, Ai kes parva u Ivan Mayres tunuze kes te daftatu Իսկ ներկաներից հյուրն է Եվ այսպես պարոնայք սպաներ դիմավորեք հին օրերի լավ ընկեր քո տոնը շնորհավոր ես ինձ սիրուն ես Արսեն Սաֆարյան Սիրածդ կենթանին Ձի Վիլյուրի շալվար կգնես թե ջինսից Ջինսից։ Եվ ինչ ստացվեց այս ամենի արդյունքում։ Զգում եմ, որ շատ ձի ես, բայց դե ջինսից կտորես դու։ Եսի ծիրուն ես, ճապոնական գեղեցկուհի։ Այս ամենը կտեսնեք կիրակի օրը ժամը 21-ին Արմավիրահայ գիտունի հետ քարքաշող, անգետի հետ փլավ չուտող հաղորդավար Ռաֆայել Երանոսյանի հետ։ Երեկո շանթում շոու ծրագիրն է։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։